Սուրբ Խաչի Երևան տոնի օրը ձևավորված ավանդույթի համաձայն Քրիստոսի խաչապայտի մասունքը բերվեց Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցի։ 21 տարի առաջ այս տոնին է Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի ձեռամբ վերաուծվել եկեղեցին։ Այդ ժամանակից ի վեր օրը սահմանվել է Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցու ուխտի օր։ Մեզ համար ուրախություն է, որ այս տարի ևս մեզ հաջողվեց, որպեսզի ազգովի և բոլորս միասին նշենք այս տոնը։ Ուզում եմ առիթից օգտվելով իմ շնորհակալությունը բերել նաև իմ նախնիներին, Ապարանի տարտաշրջանում բոլոր ժամանակներում ապրող ժողովրդին, որ խնամքով պահել են դարեր շարունակ այս հիասքանչ ճարտարապետական գոհարը, հասրել են մեզ որպես Աստոտուն, և մենք էլ որպես հավատարիմ հետնորդները այդ նվիրյալ նախնիների, այսօր ևս իրենց օրինակով մենք կատարում ենք Սուրբ Խաչի նվիրված տոներ և նոր սերնդին թողելով մի բարի սրբազան ավանդույթ, որ մեզանից հետո նաև իրենք պետք է շարունակեն։ Տոնական պատարագը մատուցեց Տեր Պողոս Վարդապետ Վարդանյանը։ Հայր Սուրբը ծնունդով Ապարանից է, հայրենի քաղաքում սա Հայր Սուրբի Անդրանիկ պատարագն էր։ Նա վերջերս է ծառայությունը ավարտել Ռուսաստանի և Նոր Նախիջևանի թեմում։ Այժմ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցու լուսարարապետն է։ Իր քարոզում պատարագիչը անդրադարձավ Զատիկից 28 օր հետո նշվող Սուրբ Խաչի Երևան տոնի ծագմանը։ Այս տոնը հաստատվել է ի հիշատակ կարևոր իրադարձության, որ տեղի է ունեցել 351 թվականի մայիսի 7-ին։ Իրադարձությունը Կոստանդինիոս Մեծի որդուն գրած իր նամակում Երուսաղեմի Պատրիարք Սուրբ Կյուրեղ Հայրապետը նկարագրում է։ Ցերեկվա 3-րդ ժամին Երուսաղեմի երկնքում երևաց Սուրբ Խաչի նշանը, որը լուսային և ճառագայթարցակ փայլմամբ տարածվեց Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռը։ Խաչի երկնքում երևալով Աստված ուզեց մարդկության հայտնել, որ Աստված պաշտությունը երկնքից է տրված, և Խաչի խորհուրդը տիեզերական խորհուրդ ունի, և երկինքն անգամ պատրաստ է Խաչը քարոզելու, Խաչալին քարոզելու։ Հայ առաքելական եկեղեցին ի պատիվ փրկագործ Խաչի 4 տոն է հաստատել՝ Խաչվերած, Խաչի գյուտ, Երևան Սուրբ Խաչ և Վարագա Սուրբ Խաչ։ Խաչի խորհուրդը ողջ քրիստոնեական վարդապետությունն է, որովհետև Խաչով Քրիստոս բերեց մարդկությանը փրկություն։ Նախ Խաչը պիտի հասկանանք, որ ամենակարճ մեր եկեղեցու, մեր ընկալմամբ աղոթքն է։ Ենք ամեն ժամանակ, երբ որ փորձում ենք աղոթել, սկսում ենք աղոթ, խաչակնքվում ենք, Խաչը հանում ենք մեր վրա, և Խաչը յուրաքանչյուր տեղ է, գրեթե, խաչքարերը, այսինքն դա վկայությունը մեր քրիստոնեական հավատքին։ Դարեր առաջ Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռը ցոլացող լուսավոր Խաչը հազարավոր մարդկանց դարձի ու ապաշխարության պատճառ է դարձել։ Հայ ժողովրդի գիտակցության մեջ այնքան խորն է արմատավորված Խաչի խորհուրդն իբրև փրկության գործիք, որ հաճախ նույնացվում է փրկչի հետ։ Երևան Սուրբ Խաչի տոնը վերեստին առիթ է մեզ համար արժևորելու այն կարևոր փրկագործությունը, որը Քրիստոս իր խաչելությամբ տվեց մարդկությանը, ու աննկարագրելի են այն զգացողությունները, որ մենք զգում ենք Սուրբ Խաչի մասունքը համբուրելիս։ Շատ հետաքրքիր օր ենք ասնում, պատարագ ենք անում, ու ամենին լավ է այնա, որ մենք երգում ենք ու մենք դրանում բոլորս ուրախ ենք, որ ծառայում ենք հենց եկեղեցում, ու այս տոնի կապակցությամբ մենք այստեղ ենք գտնվում։ Մարդու ամոքման գործում հոգեբանական մասով շատ կարևոր է նաև հոգևոր մասը, ու նույն աղոթքները, նույն հպումները, հա, շատ մեծ թեր են կատարում, որ մարդը իր հոգևոր մասը առողջացնի։ Այս մասունքը, որ մենք ունենք մեր կողքին տերունական խաչապայտից որպես մի հրաշապար մասունք, մենք հավատում ենք, որ այդ մասունքի վրա թափված աստվածային արյունը սուրբ է, երկրպագելի է, պատվելի է, խոնարելի է, համբյուրելի է։ Պատարագից հետո եկեղեցու բակում տիրոջ խաչապայտի սուրբ մասունքով կատարվեց անդաստանի կարգ։ Մինչև երեկոյան ժամերգություն մարդիկ հնարավորություն ստացան համբուրելու զորավոր սրբությունը։ Զարաղազարյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։